Բարև, օրերս Երևանում բացվեց Ֆրանսայի լուսանկարիչ Անտուան Ագուջյանի լրության ճիճը ֆոտոցուցահանդեսը։ Զրուցակիցս Անտուան Ագուջյանն է։ Բարև ձեզ Անտուան։ Շնորհակալություն համագործակցության համար։ Իհարկե ցուցադրությունը առիթ հանդիսացավ, որպեսզի մենք հանդիպենք լրության ճիճը, բայց հայ հիշողության հետքերը։ Խորագիրը շատ ընդգրկուն է եւ գրեթե ամբողջացնում է 30 տարիների ձեր աշխատանքը։ Հատկապես պատերազմական քրոնիկոնը Եվ դուք պատերազմը վավերագրել եք Սիրիայում, Իրաքում և Արցախում 44 օրյա պատերազմը հատկապես։ Ինչ է այս ցուցադրությունը ձեզ համար։ 30 տարվա աշխատանքը սկսյալ երկրաշարժի ժամանակ, այն ժամանակ ես լուսանկարչություն ուսումնասիրեի, սկսեի, բայց եկել եմ հիմնականում որպեսզի արտասահմանի օգնություն բաժանեմ Հայաստան դժվար շրջանների մեջ Եվ սկսել եմ մի դարվա ընթացքում նկարել այսինքն իմ գործի սենզատ եւ երբ որ վերադարձա մի տարի հետո Ֆրանսիա մի հրադարակցություն հրադարակեց գիրքը եւ այդ լուսանկարչական պատմությունը այդպես սկսվեցավ շարունակել եմ 30 դարվա ընթացքում մտածելով որ լուսանկարչություն կարող է ինչպես ասեմ կոնկրետ ծևով ցույց տալ ինչ որ գտածի բայց գրնանույնիսկ հիշողություն ներկայացնել Ուրեմն որպես փյուրքահայ որոշել եմ որ գնամ ամբողջ պատմական դերերը որ կպատկանեն հայկական պատմությունի Թուրքիա, Սուրիա, Իրաք, Միջին Արևելքի այսինքն Օտոման ամպայրին դերեր որպեսզի ներկայացնեն այդ ժառանգությունը որ ես ստացել եմ եւ ճիշտ է որ այրուրամիագին ցեղասպանությունն հետո բادرազմի տաշտերի վրա կացի քանի որ Իրաք եւ Սուրիա ճիշտ հայկական պատմությունի դերերի վրա էին եւ հետո Արցախյան Բادرազմ եղավ Ֆիգարո հայտնի ամսագիրն է հրապարակել ձեր լուսանկարները ապրիլյան պատերազմի ժամանակ եւ առհասարակ պատերազմական ակնթարթները վավերացնել, ապրել, նորից վերապրել ինչպիսին է պատերազմի դեմքը տեսախցիկի օբյեկտիվից այն կողմ Ես որոշել եմ առաջին պատերազմի Իրաք պատահեց Մոսուլ 2017 գնալ քանի որ Շատ հաճախ փորձեր եմ Ղարաբաղ գնալ, որպեսզի նկարեմ այդ լարվածություն որ կար, բայց իրոք խոր եւ ծանր պատերազմ հնարավորություն չունեք նկարել, եթե առաջին թիրքերու վրա չեք։ Ուրեմն ադոր համար կացի Մոսուլ, քանի որ կպատկաներ մեր պատմունքին, գիտեք, չարչի ժամանակ շատ փախստականներ այդ ձորի ջամբարները գնացին Մոսուլ, ուրեմն ադոր համար կացին, որպեսզի գտնվեմ մեր պատմությունը այդ դեպքի վրա եւ Ֆիգարո հրադարագեց 10 հեյչը որ Ֆիգարո գիտեք մինակ նշանավոր մագազին չէ գրեթե 2 միլիոն ժողովուրդ գարտում է շաբաթը մի անգամ որ շատ դարածված է մեր մոտ ու կամաց հետո սուրիակացի սուրիա ավելի հեշտ էր քանի որ դերզորի վրա կպատկաներ այդ Ռակա ջամբարդ որ գար այգական ջամբարդ գար այդ ցեղասպանության ժամանակ ուրեմն ուղագի անաբադի մեջ ինձ համար այդ հիշողություն բարձ էր այսինքն նկարել փախստականները այդ բادرազմները նորից հրադարակեցին 10 հեյչ Le Figaro magazine-ի մեջ եւ դարօրինակ էր որ այդ 30 տարվա ընթացքում շատ հաճախ փորձեր եմ ծախել մինուտ մագազինների հայերու վրա Ղարաբաղի վրա եւ չէին բռնում Բայց այս անգամ որ ուղագի գաբչունեին այգական պատմության վրա այդ լորակրով որ գկրերոտված գկրեր որ ես գնացին դեր որպես այ քանի որ ժառանգություն ունի ուրեմն շատ արժող էր ամեն ինչ եւ Արցախյան պատերազմը յուրադուք էր քանի որ ես 30 տարվա ընթացքում գվազեի ուրացկանների յետև այսինքն Թուրքիա գտնրի դեր որ հայկական ժառանգություն կար բայց հայություն չի կար Մինագար Դիարբեկիր, Մինագար Էփեմշենցիների մոտ վանը ճիշտ կային շատ իսլամացած հայեր, բայց չգարնան կսել որ հայկական քաղուտ կա։ Մինակ Մուսադախ մի քյուրգավա կֆլը, բայց որ մտա այդ պատերազմի մեջ ինձ համար ոնց որ 1915 թվի, այսինքն ինչ որ ես կփնդրեի 30 տարվա ընթացքին արդեն այդ պատերազմի ուղագի գելեր, քանի որ ճշտամին Թուրքերը վարտաբեդները գբաշպանեն իրենց եղեցի հայ զինվորները հայերեն խոսին, ասեն ամբողջովին մտային պատերազմից մեջը։ Ես համոզված եմ, որ ընտանիքի պատմությունը ձեր երակներում, ձեր առօրյայում ամեն օր կար, թեև վերապրած մեծ հայրիկը, մեծ մայրիկը համոզված եմ լուր էին, ովքեր այդ ամենից Մազապուրց փրկվել են, այսօր էլ մենք տեսնում ենք տեղահանված շատ ու շատ արցախցիների, շատ լուռ են եւ ասելիքը շատ զուսպ է։ Ինչ են պատմում ձեր ընտանիքում եւ առհասարակ ինչպիսին է ձեր ընտանիքի պատմությունը։ Ես կբատկանի մի երրորդ սերունդ, որը հaduc սերունդ է, քանի որ այն ժամանակ դժբախտաբար գապ չունեինք ուղագի Հայաստանի հետ, սովետական միություններ եւ մեր սփյուռքի ղեկավարները չէին ստիպում, որ մենք գնանք Հայաստան, ուրեմն այդ ցանկություն չկար Հայաստան գնալու եւ մեր սերունդը այդ վերջի սերունդն է, որ անցիպես վերաբրողները, ես հատկապես որ ապրում եմ Ալֆովիլը, շատ գար վերաբրողները, ձերմարտիկները, որ կպացադերին ձեղազբանություն ոչ թե զորով, բայց գլսեի ես, ուղագի չեն պացադում մանուկների են ժամանակ մանուկեի, բայց որ խոսեին միասին է ձեղազբանության մեջ և գուլային, մդավ այսինքն այդ հaduc աշխարհի իմ օքիս մեջը և ղեկավարես այդ ժառանգություն իմ օքեփանությունը, այդ սփյուռքայություն գբարեինք այդ գաբ մշակույթի հետ շատ հզոր է, բարախումներ գային ազգական, ազգագրական ու գաբեցինք մեր հողի գաբը այդ բարախումներով, ֆուտբոլ խումբերով այդպես մենզացանք մինչև այսինքն մինչև երկրաշարժ, որ բացվեց ամեն ինչ, սովետական միությունը փրկվեց, կարողացանք օսկալ, որպեսզի օգնենք եւ այդպես սկսվեցավ այդ գաբը հողի հետ։ Ինքնաբացահայտում, ինքնաճանաչողությունը։ Ինչպիսին էր Հայաստանը 89 թվականին երկրաշարժից հետո եկաք Հայաստան, շատ ծանր ժամանակաշրջան, Սփյուռքում ծնված երիտասարդի համար, ով նաև ունի պատմության, դասերի, շարավիղների փնտրտուք եւ հարցերի պատասխաններ։ Հետո պիտի լինի պատերազմ, ազատագրական շարժման ալիք։ Այսինքն երկրաշարժ մենք այն ժամանակ չէինք հասկանում ինչու համար այդքան ազդեց մեր վրա, նախ Ազնավուր շատ մեծ կորտ գդարեց mediatic ծևով, ինքը ղեկավարեց ամբողջ արտիստները, որովհետեւ այդ քեզ համար Հայաստան, այո, եւ մենք չենք հասկանում ինչ աղել, բայց մեզ համար երկրորդ ձեղազբանություն էր, այսինքն մի օր գա, որ հայեր կան, այդ բատկերը, այդ դժոխքի բատկերը, այդ տրագեդիայի բատկերը, այսինքն այդ սփյուռքայությունը սկսեց գազմագերվել, որովհետեւ աբրանք խրգե, որովհետեւ գազմագերբել, ես օրինակ համար չգրծա մնալ Ֆրանսիա, ուղղակի Porțeții cal vorbesi fizica besocnem, այսինքն, նույնիսկ ստեղ գազմագերբություններ գային, որբեկություն ունին տակմանիչ, ուրեմն այդպես եկա բարձրաբես օգնելու համար։ 88-ից առ այսօր շատ բան փոխվեց։ Պատերազմներ եղան եւ պատերազմների մեջ ձեր լուսանկարները 2015-ից փոխվեցին գունավորին։ Եթե նախկինում անցյալի գույները սև ու սպիտակի համադրությունն էր, ապա այդ գույների մեջ կյանքը բերեցիք, ինտեգրեցիք լուսանկարչության մեջ։ Ինչու գույները թելադրեցին, որ կյանքը ներկայացնեք այնպես ինչպես կա, թե ապագան դրեցիք, ապագայի տեսլականը դրեցիք նկարների մեջ։ 2015 թվականի այլուրամյակին Ֆլամարիոն, որ մեր զորադարակցությունն է, հրադարագեց գիրքս 29 դարվա աշխատանք, այսինքն հայ իշխանության վրա։ Ցանկություն չունի շարունակել նույն էսթետիկ ծևի վրա։ Ու բարձվեցավ, որ քանի որ պատերազմներ, որ կկատարվեին Միջինարևելք, կբադային այդ այգական իշխանության եւ պատմական դաշտի վրա, մտածեցի, որ լավ կլինի հիմա նկարել իրական կյանքի news եւ այդ news ծև մոլինի ինձ համար ներգացնել այ իշխանությունը։ Բայց որպեսզի գդուրուկ լինի, որոշել եմ, որ գույնավորը սկսեմ։ Քանի որ ռեալ պամն է գույնավոր, բայց նույն ծևով, նույն էսթետիկ ծևով, քանի որ ես ստիլս կարևոր է, ես դաստիարակվեցի այդպես այդ ստիլի վրա, շատ կոնտրաստներ, լույս փնտրել մութ պատմության վրա եւ ինձ համար ճիշտ ծևեր գնալ պատերազմների վրա եւ եդեւի պատերազմներ եղավ, այսինքն եղավ Իրաք, եղավ Սուրիա եւ եղավ Արցախ, ուրեմն առանց գիտնալու սկսեցի մի ծև, որ այդ պատմությունը այսինքն հետևեց ինձ, իբրնեց ինձ, որպեսզի շարունակեմ այդ ծևով։ Շատ հայտնի հայաստանյան լուսանկարիչներից մեկն ասում էր, որ լուսանկարչությունը այլևս գործ չէ, ակնթարթ վավերացված ակնթարթ չէ, այլ պարզապես նաև լրատվություն է եւ այստեղ լեզու չի պահանջում։ Ձեր լուսանկարները իսկապես ցնցեցին աշխարհը եւ հատկապես ֆրանսիական իրականությունը։ Այսինքն սա նաև ձեր պայքարի միջոցն է։ Այո, Ես որ կդալ ուսանողարչություն ծևմներ ինձ համար, որ աշխատել որպես լրագրող ֆոտոռեպորտեր, բայց միշտ իմ ցանկի որնաշարը աշխատել իմ արմատներիս համար եւ եկել եմ երկարաշարժի ժամանակ որպեսզի օգնեմ եւ իրոք այդ լուսանողարչությունը ճիշտ մեդիումն է, ասենք լրության մեջ եւ լավ է, երբ որ Գնագարեք մի բատկեր, որ կարող են ներկայացնել անցյալը, աշխատել որպեսի եւ դարօրինակ է, քանի որ մարդիկները որ գալիս են իմ ցուցանտեսին, հատկապես երբ որ հաշտեն եւ գոզվին, այն ժամանակ ես ուրախ եմ, քանի որ իմ կորձս գդարել եմ, քանի որ այն ժամանակ երկրորդական գարցնեն, ինչ կներկայացնեն այդ նկարները, կբացատրեմ մեր արուստություն շատ ֆրանսացի ընկերներ ունի, հատկապես մի հատ որ գալիս է այստեղ որ պարադոններ Գազմագերբել Ֆրանսա Անտուան Ագուջյան անունով որ անցյալ անգամ պարադոն գազմագերբեց սիրեց հայերը սիրեց Պաղաջանովը սիրեց Պելեչյան մենք ունենք մեր արյունի մեջ այդ ստեղծագործություն որպես արտիստ գլխավոր է որ բայենք այդ ստեղծագործությունը եւ ամբողջ մեդիումներով լա կրել լա երկերը լա նկարել պետք է ունիվերսալ լինի այսինքն կպնեն ոչ թե հայ մարտիկներ բայց այդ մարտիկները պետք է հասկանան մեր հիմքի օջախը Իսկ ինչ է ձեզ համար ակնթարթը Ճիշտ ասած այն ժամանակ որ ես կնկարեմ քիչ կլինի որ պատկերացնում եմ որ պատկեր ունեմ Այդ ադուրուցի վերաբրող որ նկարեցի նորաբաբո Ասկծա որ նկարեր քանի որ ուղագի կներկայացներ այդ վերաբրողները որ մանկության ժամանակ էին Ալֆորվիլում հադուկ նայացք ունեին հադուկ խոսելու ցեւ ունեին եւ ուղագի ասկծա բայց հիմնականում չեմ պատկերացնել որ աջող նկար պիտի լինի ուրեմն շատ աշխատեմ առավոտ գանող մինչև երեկոյան տաշտի վրա աշխատում եմ նկարում եմ ոն փորձում եմ կադրը բռնել բայց բարձ չէ որ աջողված նկար է երկրորդական երբ որ արեստանոցից վերադառնամ ֆրանսիան ժամանակ նստում եմ մուտի մեջ աշխատում եմ որպեսի շատ սուր ցևով ընդրեմ նկարները եւ միշտ պիտի ընդրեմ մի նկար որ նվիրում է սկայությունը Քանի որ ես եթե գուզվիմ կնշանակե որ մարտալ պիտի ուզվի։ Չեմ որոշել նկարները, որ բացադրում են մի տեկ, որոշում եմ մի նկար, որ սկացում խորը սկացում կներկայացնի։ Եվ քիչ ալիներու նորայիպես, որ մի նկար ուղագի գիտեմ, որ աջողված է։ Անտուան, իսկ այդ ակնթարթները, տարբեր պատերազմների մեջ, այդ մարդկանց հայացքները Ձեզ չեն հետապնդում, որովհետև պատերազմները մոռանալ չի լինի։ Ճիշտ այնպես, ինչպես ձեր այն մեծ սերունդը վերապրողների, ովքեր իրենց աչքերի մեջ գրում էին այդ ողբերգություն, այդ հիշողությունը, ճիշտ այնպես ինչ է տեսակ նորատատիկի աչքերում։ Այո։ Գիտեք, մեր ժառանգություն դժվար ժառանգություն է, հայերու, հրեաների, Կամբոջի, Ռուանդայի ժողովուրդ, որ ապրեց միձերազբանություն եւ այդ ժառանգություն գդարածվի հadouk հոգեբանություն ունենք ես գրնամ ասել որ ինչ որ լսել եմ մանկության ժամանակ ազդեց վրա անկան որ հիմա կարողանամ թիմատրեմ այդ երևի այդ բաժարով հնարավորություն ունեմ թիմատրելու քանի որ դեսել եմ շատ ժորնալիստներով որ այդ դեպքերը հազդեցին իրենց վրա եւ հոգեկան խնդիր ունեցան երեք երևի դրա համար ես թիմատրում եմ քանի որ մանկության ժամանակ ունեցել եմ այդ ժառանգությունը Եվ ուրիշ մի բան այդ նկարները չեմ փնտրել։ Այդ պատմությունն ունի մեջս եւ երբ որ գբադայի իմ թիմացս գիտեմ որ կներկայացնեմ իմ ժառանգությունը, ուրեմն հadouk կեպանությունի մեջ եմ եւ գդեվեմ այդ պատմություն դրա համար եղել եմ շատ Թուրքիայի դրա համար եղել եմ Սուրիա դրա համար այդ Սուրիայի պատերազմը եղել են Անաբադի մեջ դերձոր քանի որ այնտեղ ամբողջ այդ պատկերներ Անաբադի մեջ որ նկարիստի կներկայացնեն Այդ պատմություն, որ մենք նկարներ չունեինք մանկության ժամանակ, քիչ կար։ Մինակ Արմին Վեգների նկարներ կային, շատ քիչ էին։ Հիմա շատ ավելի շատ նկարներ դուրս ելել են, բայց իմ մանկության ժամանակ մինակ վերաբրողները, որ գբացածին այդ ստեղծած նկարները օքիս մեջ գրքից մեջ եւ այդ նկարները փնտրում եմ։ Այդ նկարները այսօր պատկերավոր ցուցադրությամբ ներկայացված են հանրությանը, Ազնավուրի կենտրոնի, Ֆրանսիայի դեսպանատան աջակցությամբ է կայացել, բայց նախապատմությունը այն էր, որ Ֆրանսիայի քաղաքապետ Անի Դալգոն մայիսի ամսին հնարավորություն տվեց Բաստիլի հրապարակում օրեր շարունակ ներկայացնել տարիների աշխատանքը, հայի ցավը, հայի տառապանքը եւ վերջապես հայի պատմությունը եւ մեր պայքարը։ Սա շատ կարեւոր ազդակ է մեր օրերի համար Ինչ մենք չտեսանք պատերազմի օրերին, որ աշխարհը շարունակեց լուռ մնալ։ Շատ կարևոր միջոցառում էր, քանի որ մի տարի հետո էր ապրիլ ամիսը մասնավոր 20 մեծնագար 2 մետրի 50 եւ մի 60 մեծություն առաջին ցուցանտես բաստի նոր հրաբարակի վրա նոր գառուցված ու շատ մեծ ազդեցություն ունեցավ, քանի որ շատ այրուրավոր ժողովուրդները դեսան այդ ցուցանտեսը եւ Քրիստինա Ազնավուր, որ դեսավ այդ ցուցանտեսը, ինքը մտածեց, որ նույն բան կարող են կատարել Հայաստանում, ճիշտ է դուրսս ստրուկտուրներ չկա, գազագերբություններ չկա, որ կարողացան դուրս անել, բայց այդ նպակ դերը շատ լավ էր եւ միացան մեզի հետ AGBU գազագերբություն, COAF գազագերբություն, Տեսփանադուն գազագերբություն եւ նույնիսկ Ազնավուր ֆոնդ, որ օվանավորներ են այդ ցուցանտեսի եւ իրենց հետ եւ Բեռնար Գանիման, որ ինքը շատ կոորդինացիոն արեց Garogatsan, sterdel atutsantes vor Yerevit Sherava Yastanum Canivor, Men Sizer, Lav de Vaz, Luiserov, Hadukash Hare, Martin vor Mutnumen atutsantes image, Irens Batmutun Gudestan vorbes Aie, Musnera, Canivor Shat Fransați Antibeti, etutsantes ider, Gasin, Zumeng Chukiting Chupai, Zumeng etutsantes Ivraie, Enjamanag este Kidem vor in mesajos de velem. Անտուան, լուսանկարչության գյուտից հետո աշխարհում շատ հայտնի հայ լուսանկարիչներ կան, հաջողված պատմություններով, տարբեր մրցանակներով։ Այսօր կարող ենք ասել, որ լուսանկարչությունը ունի ազգային պատկանելություն։ Այո, ես ինձ համար գիտեք արտիստիկ մոտեցումը գաբաչի մի մեդիումի կրությունը, լուսանկարչությունը, ներգելը, երկելը, ճաշել ամբողջ Մոդեցումը արտիստիկ մոդեցումն է, օկեփանությունն է, ինչ ծևով գստեղծեք մի բան։ Եվ անշուշտ լուսանկարչությունը ծև մնե ներգացնել մի աշխարհ, ուրեմն մենակ կորձիկ մնե լուսանկարչությունը, ինչպես քրելը, ամեն մարդ որ քրիչ ունի բանաստեղծը չէ, այսինքն բանաստեղծություն կնշանակի, որ կներգացնեք մի աշխարհ, բարերը կօգտագործեք, գառուցեք նախադասություններ եւ այն ժամանակ այդ մարդ որ կգարտա Guzvi, cezi cijan anchun paiz guzvi cercorelul vra et compozitornere vor yerek 400 dare arach sterdzelen ni erashtutyun çengjan anchun mirin Mozart, Beethoven, Bach, Schubert, paiz lusum enk irens erashtutyun uzvum enk inchu amar kani vor universel tartsav yev lusangarchutyunov et hneravorutyun unenk mtsenel martiknere mi ashkhari mech vor uzven yev et ashkhar vor iren çen janachum vor inzi çen janachum Բաժարումա իրենց ոնց որ միայլի իրենց պատմությունի մեջ եւ սա շատ կարեւոր է։ Անտուան, այսօր սարքերը փոխվել են եւ գրեթե յուրաքանչյուր ոք կարող է բավերացնել մի կարեւոր ակնթարթ, կարեւոր տեղում։ Այսինքն կարեւորը ինչով է նկարում, թե կարեւորը ասելիքն է։ Ճիշտ ասած, ինչպես խոհարար պիտի որոշի իր ատանակը, պիտի որոշի իր բնակը, իր խոհանոց, որովհետեւ ամեն ինչ արմար լինի իր համար, որովհետեւ կարողանա Gădăre giști cevov mirkere, bădurnere vorbesi pură giști linii vorbesi încă garogana giști cevov giști asudanov epejaș nu în pane rusanogarici încă găpândere era cordic vorbesi et cordic daire netonaravoruciun vor gadare era nerkin ashkaruri nagyame badaraz mijamana hin cordic unei vor întanabez godorevetsav șat hankaretsinir cani vor șat ajak mut degere Խոփում էի չեր գնում, ուրեմն շատ քեշ է սա։ Այդ նորմալ կորձիկ որ ունի, հիմա որոշել եմ մի կորձիկ, որ նույնիսկ բաց դեղը եւ մուտ դեղը կարողանամ աշխատեմ։ Ինչու համար, քանի որ ինքը դալիս այնձի այդ հնարավորություն, որ գտարեմ ինչ ցանկություն ունեմ ցույց տվելու։ Լուսանկարչությունը, լրագրությունը կամ առասարակ ամեն մի մասնագիտություն, եթե սիրում ես, նվիրվում ես ու հատկապես դա քոնն է եւ ապրում ես այդ գործով, այդ մասնագիտությամբ Եվ կարելի ասել հանգիստ ու դադար չես ունենում։ Որպես լրագրող, եթե ես քայլում եմ ակամայից օպերատորական աշխատանքներ եմ երբեմն կադրի տեսքով տեսնում։ Երբ քայլում եք առանց տեսախցիկի, կամ հնարավոր է քայլել առանց տեսախցիկի, որ չֆիքսեք շուրջը, իրականությունը, երբ եք տալիս դες հանգիստ։ Ես գբատկանեմ մի տեսակ ֆոտոգրաֆները, որ անընդհատ չեն նկարում։ Քերեցգություն ինչ չի դա կրկնվում, որ ոնց որ մի քերեցիկ մարդ, գինը Չիբիդի մոդենամ Իրանից, քանի որ աջելի արդակին ունի, ես մեջը ինձ գտա կրկրվի, ուրեմն լուսանոգարչությունն ինձ համար է, ես նյութ ունեմ, այն ժամանակ որ գնում եմ այդ նյութի վրա աշխատելու համար, այն ժամանակ ունեմ իմ գործիքներս, բայց գեղեցկություն ասանք առանց պատմություն ինձ չի դակրկրվի, դրա համար շատ լուսանոգարիչներ կա, որ քանի որ սեփական աշխարհ ունեն եւ ստորակրություն ունեն, ինձ չի դակրկրվում իրենց աշխատանքը, ուրեմն օրինակ Կորձիկներս մի դիվերսնեմ այն որ երբ որ հոփոխտաշ մի դունենամ անում այն ժամանակ մտնում եմ աշխարհի մեջ եւ այդ պատմություն որ ես ուզում եմ ներկայացնել այդ ճարանգությունն է Անտուան իսկան արվեստաբաններ ում կարծիքին հետևում եք կամ լուսանկարիչներ ում հետևում եք ում գործերին դուք հետևում եք գուցե ոքես շնչվում եք Ես ավելի գգարտամ այսինքն այդ հերինագներին զդակրկրում ինչ պիտի գարտամ ֆիլոզոֆիայի գիրքերը պատմական գիրքը սա ինձ շատ է գդակրկում քուրավում այնձի երբ որ մտնում եմ պատմական գիրքի մեջ ինձ համար վարպետիպես է մարդ որ ինձ տալիս է շատ դվյալները որ շատ կարևոր են որպես լուսանկարիչ դակրկրված են այդ լուսանկարիչներ որ ներքին աշխարհում են ինչպես որ արտիստները ինչպես որ երաժիշտները բայց որպես լուսանկարիչ Իմ վարպետներս ես աշխատել եմ 15 տարի մի սևսպիտակ վարպետի հետ, որ ինքը սովորացուց ինձ դոբել սևսպիտակ, այդպես արտիստիկ աշխարհս մտավ այդ դոբել սևսպիտակ իր անունը Վոյամիտրովիչ է եւ ինքը բոսնիակ է, քրիստոնյա բոսնիակ եւ շատ սովորեց այդ մասնակցությունը, այդ սևսպիտակ դոբել դվեց ինձ նվիրեց ինձ մի աշխարհ, որ շարունակեցի կույնավոր, նույնիսկ եթե դիջիտալ իմ այն մակինաս եւ դիջիտալ գդոբեմ Այդ է իմ մասնակցությունս Իսկ ինչ եք կարծում սև ու սպիտակ լուսանկարները այլևս ստանդարտ հիշողություններ են Սև ու սպիտակ ես մասնակից եմ աշխատել եմ 30 տարի սև ու սպիտակ դոբել մենց ցուցանտեսների համար մենց լուսանկարիչների համար Կարտիե-Բրեսոն Ժոզեֆ Կուդելկա Սալգադո իրենց համար դոբեցի սև ու սպիտակ նկարները եւ մի ժամանակ անցա որ կույնավոր ավելի դժվար է քանի որ ռեալիստ է կույնավոր դեսնում ենք կույնավոր ուրեմն Եթե 10 նկար սևսպիտակ պիտի ունեք, երևի շատ ավելի պիտի դուրսելան որակով, բայց կույնավոր մի հատ պիտի լա եւ ինձ կնվա ավելի դժվար է նկարել կույնավոր եւ հիշողության մեջ մտնելը։ Անտուան, ցուցահանդեսը կոչվում է Լռության ճիճը, հայ հիշողության հետքերով։ Այսօր սա յուրօրինակ նաեւ խոնարհում է ձեր ընտանիքի մեծերի առաջ։ Ձեր մեծ հորը, մեծ մորը Ինչ կասեիք այսօր Մենց մայրիկիս գողմը Էրզերումեն էին եւ հայրիկիս կողմը Քյութախյային Արևան էին կոմիտասին միջայլոց նույնիսկ մենց մայրիկս գուրս կդվեց կոմիտասին քանի որ երեխայեր մանկության ժամանակ այսինքն եղել եմ Քյութախյա ճիշտ երադունը կդա եւ կախտել են նավով եկել են 1920 թվերից Ֆրանսիա եւ ինչ որ անում եմ Ուրվականների համար գնում միշտ ապրում են այդպես իմ ուրվականներս միշտ դեպում են իմ աշխատանքերս, ինձ այրիկներս, մեծ մայրիկս իմ ընդանուր վերաբերողները երբ որ աշխատին այդպես են նայում են ինչ եմ անում եւ ապրում են խոսում են իրենց հետ չեմ ձեր վախցնել բայց լավ ծեվով ուրվականները նայում են ինձ խոսում եմ իր հետ եւ այդ աշխարհի մեջ որ ես մտնի այդ արտիստիկ աշխարհը մի քիչ այսինքն յուրադուք է քանի որ կոնկրետ բանը չէ ռեալիստը չէ Այսօր մենք շատ կարևոր առաքելություն ունենք միախմբվելու, համախմբվելու եւ հայրենիքում եւ Սփյուռքում։ Մենք պատերազմի օրերին տեսանք, որ Սփյուռքը եւս լուրջ վտանգներ ունի, որովհետեւ Ֆրանսիայի մեջ առաջին անգամ էր, երբ թուրքերը ջոկատներ կազմած էին եւ ոչ միայն Ֆրանսիայում, Գերմանիայում, տարբեր տեղերում, Ամերիկայում հետապնդում էին հայերին։ Այսօր ինչ մարտահրավեր ունի Սփյուռքը Եվ ինչով կարող է օգտակար լինել հայրենիքը եւ փոխադարձաբար Սփյուռքը հայրենիքին։ Ինձ թվում է այդ գաբը ստեղծվեցավ 90 թվերից եւ լավ է Սփյուռքը մի ցեվով փորձեց օգնել եւ ավելի նյութական ցեվով օգնեց կրնանել Սփյուռքը կմտածի որ դրամ կրնավակե ինչ կրնանել ճանապարհները երևի դուն օգնել գազագերբություն օգնել փախստականները բայց Ինձ թվում է հիմա մի մագարտակ անցանք հատկապես այդ պատերազմից հետո որ Սփյուռքը ավելի ներգա պետք է լինի Ասպիրկայությունը, կեպանությունը ունի, ասունությունը ունի, քաղաքապար ունի, անշուշտ գազմագերբված ծևով պետք է լա, պետք է չլինի դենց մի մար, որ գալիս է ասում է ինչ ցանկություն ունի, բայց գազմագերբված ծևով պետք է միասին աշխատենք եւ պետք է առանց հարաբերությունով հնարավորություն չի կա հասունանալ եւ կարեւոր է գիտեք եւ Հայաստան պետք է գիտնան ինչ կբադայի սփյուռքայության մեջ մեկ-մեկ այդ սկացում ունեմ որ չեն գիտեր ինչ կբադայի արտասահման անշուշտ գիտեն Ատոմեգոյան գիտեն Ազնավուր բայց շատ մարտիկներ աշխատում են այդ այդտի համար օրինակի համար ես բادرազմի ժամանակ ես գմտնայի Ղարաբաղ աշխատեի ժամկետ շատ գուդար որովհետեւ ես աշխատեմ գնայեր օտվածները եւ շատ կոյն իմա անցյալ տարի փորձերիմ գնար Ղարաբաղում եւ առաջին անգամ չդվեցին տուն դուություն չգիտեմ ինչու չեմ ուզերել գիտնալ ինչու համար ինչպես գտնալար որ մի մար որ 15 օտված ունի արդասախմանում 10h մի մագազինի մեջ որ 2 միլիոն ժողովուրդ գկարտա որ հնարավորություն չունենա մտնել Արցախում բարեփոխտապար գնացի այդ հնարապետություն այդ պատասխանատու եւ թույլտվություն տվեցին որ ես մտնամ եւ 10-ի ճունեցանորեն 8 ամիս հետո ինչ կբադայի Արցախում ինչպես խեղդված են այ երբ կարեւոր է քանի որ առանց հարաբերություն առանց մշակույթային գաբեր առանց քաղաքական գաբեր չի պիտի գտնանք դուրսելալ այդ խնդիրը եւ կարեւոր է որ գաբերը ստեղծվեն Եվ պետք է Հայաստան օգնի այդ մարտիկներ, գիտնալով ովքեր են, օգնել այդ մարտիկներին, որ գտնան արդասահմանում, ներգացնել հայ մշակույթ, հայ քաղաքականություն, հայ տար ինչու համար։ Քանի որ ազերիները թուրքեր շատ են աշխատում այդ դեպքի վրա։ Լուսանկարիչներ կա, որ ես օրինակի համար Ֆիգարո մագազին մի լուսանկարիչ գալիս է եւ իր ռեպորտաժները գործի ցույց տալի, որպես իր անդարակի։ Շատ թուրք եւ ազերի լուսանկարիչ Դիչները փորձում են այս էներգացնեն իրենց աշխատանք եւ ցույցունել եւ ջնչել որպեսի իրենց բادرազմի վերսիոն դան, իրենց բաթմուտյանի վերսիոն դալ։ Ադրբեջան վարձումա շատ քրխավոր դեղեր ինստիտուցիոնալ որ ներգացնեն Ադրբեջան terre de paix, այսինքն խաղաղության հողը։ Եթե Հայաստան չի օգներ մեզի որ մենք ադարենք ինչ որ իրեն չեն գտնարնել դուրս ինչ պիտի բադայի։ Ուրեմն պետք է իրոք ուսումնասիրեն ինչ կբադայի սփյուռքի մեջ, ինչ կբադայի արդասախման գտնան, ովքեր են եւ իրեն ժենեալոգի գտնան, իմ ժենեալոգի բարձ է, գիրք ունեմ, մի քանի գիրքեր, օտվածներ ունեմ, թողարկան օտվածները եւ երբ որ գուքամ է Հայաստան, հնարավորություն չկա որ ինձ տնեն լրիվ լրակորոնների մագարտակի վրա, պետք է օգնեն ինձ որ ես գադարեմ իմ գործը։ Սա մի ցանկություն մնե, քանի որ աջախ խնդիրներ կստանամ որպեսզի աշխատեմ Կարևոր է որ Հայաստանը սփյուռքի հետ աշխատի։ Եվ Անտուան Արցախյան հիշողությունները պատերազմը չեն միայն։ Ես համոզված եմ այդ մարդկային դեմքերը նկարելիս տեսել եք նաև մարդկային հարաբերություններ, հոգատարություն, ջերմություն, ինչ հուշեր ունեք փայփայած Արցախից։ Ես ծնած եմ Ֆրանսիա, ճիշտ է իմ սերունդ անցիպես այդ մարդիկները որ Գաբրիին Անատոլիա հողի վրա այդ ունեին այդ միջին արևելքի բնավորություն ընտանիք, ջաշ, քեֆ, երջանկություն։ Բայց ես ապրել եմ Ֆրանսիա, բայց երբ որ առաջին անգամ եղել եմ Հայաստան, չփոշմանեցի, այսինքն այդ ամբողջ մարտիկներու մեջ տեսել եմ ինչ որ ես կպատկերացրի, այսինքն հողը, երգիրը, ժողովուրդը, այդ ախբերություն որ գա, այդ մի քիչ Ֆելինիան գյանք որ գբադայի ամենդեղ մարտիկներու մեջ որ խոսում ենք այդ առազատություն որ գա որ չի կա իմ ընդհանրապես ֆրանսիա դժբախտաբա գործվեցավ այդ բանը ես պնդրում եմ եւ ինձ համար սնունդ է Շնորհակալություն Շնորհակալություն Հուսանք մի օր այդ ցուցադրությունը կլինի Արցախում անպայման ձորակիրի վրա է եւ ես պետք է կամ պետք է շարունակեմ իմ աշխատանքս որ պիտի գադարեմ ինչեւ Հոգնիմ ֆիզիկապես Տաստված հոգնել չլինի եւ ձեր նկարները շարունակեն աշխարհի տարբեր անկյուններում պատմել մեր պայքարի, մեր մշակույթի, մեր ինքնության եւ մեր տեսակի մասին։ Շնորհակալություն։